Սանդրա Վուդը գիտի, որ ամենօր ունի տնից դուրս գալու նպատակ և պատասխանատվություն։ 72-ամյա այս կինը գնում է դպրոց, օգնելու համար երեխաներին։ Նա այս պատասխանատվությունն է ստանձնել 2 տասնամյակ առաջ։ Դպրոցում նա նախաճաշ է պատրաստում երեխաների համար։ Նրա ընկերը Ռոնալդ Լյուիսը աշխատում է մեկ այլ դպրոցում, նրա գործն է անել ամեն ինչ երեխաների գերազանց վարքը ապահովելու համար։ Նրա խոսքերով հիմնականում ավելի աշխույժ են տղաները, բայց նա գտնում է այդ շարժուն երեխաներին չարությունից հեռու պահելու եղանակներ։ Լյուիսն ու Վուդզը խնամակալ տատիկների և պապիկների ծրագրի անդամներ են։ Կամավորական սկզբունքով այստեղ աշխատող անձինք պիտի ունենան 55 կամ ավելի բարձր տարիք, պիտի հանձնեն քննություն։ Ինչպես ծրագրի պատասխանատուներն են ասում, ամենակարևոր պայմանն այն է, որ այս անձինք կարողանան հրաժարվել իրենց հին գաղափարներից։ Նրանք պիտի վարժվեն այն մթնոլորտին, որտեղ երեխաների և մեծահասակների միջև տարբերություն չի դրվում։ Ուսուցիչները մեծապես են գնահատում խնամակալ տատիկների և պապիկների դերը, նրանց սիրում են նաև երեխաները, նրանց համար այս մարդիկ իրենց ավակ ընկերներն են։ Երեխաներից շատերն են այս մարդկանց համարում իրենց իսկական տատիկն ու պապիկը, հատկապես նրանք, ովքեր չունեն այդ պիքսիկ։ Խնամակալ տատիկներն ու պապիկները աշխատում են կամավորության սկզբունքով, գրեթե անվճար, պարզապես իրենց օրը ավելի կենդանացնելու նպատակով։ Միացյալ Նահանգներում այսօր ավելի քան 20,000 ավակ քաղաքացի են գրկվել այս ծրագրում, և նրանց թիվը ավելանում է օրեցօր։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։